Դիկ Նայք եւ Պարանայք, կոնյակը կուպաժի արդյունք է, իսկ գրքերը կոնյակի պես պետք է ընթերցել, կուպաժի պես մեկ-մեկ հին, մեկ նոր, մեկ էլ ավելի հին. Մարդ, ով կարողանում է համադրել հինը, նորը, գիրքը, կոնյակը, լավ երաժշտությունն ու միացնում է կյանքի ռիթմին. Դե ինչ, դիմավորեք, Ներսես Ավետիսյան. Ներսես, քո սերը գրքերի հանդեպ լեգենդար է, ինչ է ձեզ համար ընթերցանությունը? Արսեն, ինչ ես դեզ պաթոսով դալի հարցերը? Ընթերցանությունը ճամփորդություն է, առանց բազմոցից կտրվելու, կախարդական արկած, ժամանակի գաղափարների և անմոռանալի կերպարների միջով. Հուզիչ էր, որևէ գիրք, որ կառաջարկես մեր դիտողների համար? Արս, այս գիշեր դա կասի մեր հյուրը, իսկ նա գիտի գրքերի և գրականության մասին գրեթե ամեն ինչ, բայց մանրամասները քիչ հետո, իսկ հիմա մենք սկսում ենք Ներսարի գիշերային շոուն։ Բարի երեկո, մենք եթերում ենք, ես արդեն այստեղ եմ, շնորհակալ եմ, որ մեզ հետ եք և դիտում եք Ներսարի գիշերային շոուն։ Արդ բառը գործում է և հիմա Ստեփանը կասի, թե ինչ ենք վայելելու այս երեկո, բայց մինչ այդ ողջունենք մեր նվագախմբի Rootline & Friends, Գեղեցկուհի Մարիա, շնորհակալություն, որ ներսում եք, գնացինք։ Ձյո բարի երեկո։ Բարի երեկո։ Ոնց ես։ Շատ լավ, դու ոնց ես։ Շատ լավ եմ, նախ եկեք ծափահարենք, հա, World Cocktail Competition-ի մրցանակակիր, բարմենների հայկական ասոցիացիայի անդամ Ստեփան Աբրահամյան, ով մեզ և մեր հյուրերին շարունակում է երեստալ համով կոկտեյլներով, նա գտել է լեգենդար կոնյակի ժամանակակից եզրերը։ Ձյո, ինչ ենք այսօր պատրաստելու։ Այսօր շատ հետաքրքիր, շատ հայտնի արդեն Երևանում ու շատ համեղ կոկտեյլ ենք պատրաստելու, որը կոչվում է Lollipop։ Ես տեսա այդ սիրոպը, աշկերտից չհավատացի, որ Lollipop ենք այսօր խմելու, ու ինձ Ձյոպը դրա մասին չի ասել, որ ես սոված գամ։ Հանա կկալեի զմանեի։ Ապրես դու Ձյո։ Դե կոկտեյլի ներկայացումը։ Ապրես։ Մերսի, կոկտեյլի մասին կներկայացնեմ հյուրերին հրավիրելուց, հա։ Հա, ես ամեն ինչ գիտեմ այդ կոկտեյլի մասին, արդեն հյուրը հենց գաներ իր համար կպատմենք պատմությունը եւ ասեմ, որ կոնյակի ստեղծման ամբողջ ճանապարհը կարելի է ամփոփել այս բանաձևում. թորումը գիտությունը, հնացումը համբերություն, կուպաժը արվեստ։ Իսկ մենք կհանդիպենք քիչ հետո, գնացինք։ Ամեն բացվող արավոտ քեզ երգեմ գրկի, ամեն ինչ նող երեկա, նորից նոր վարվելու է սերը, և վարվեմ քո տարապած ու կարոտ կրկին, քեզ նվիրելով ողջ իմ սերը, քեզ նվիրելով ողջ իմ սերը, այնպես ուզում է անունը թողնել քեզ գիշերային ավազի վրա, որ նա լուսավացին ալեկոծված լինի ցողերում, այսպես իմ գիշերային շոուի հյուրի մասին։ Բանաձև բառը այս մարդու համար ամենաօգտագործելին է վերջին 15 տարվա ընթացքում։ Մարդ, ով շատ է կարդում, մարդ, ով ինչը հայերեն չի կարդում, ապա թարգմանում է հայերեն։ Մարդ, ով թարգմանչած Տոնի Առաքյալն է, թարգմանիչների աստվածը։ Դիմավորեք Նյումեք հրատարակչության հիմնադիր, լրագրող, գրող Արտակ Ալեքսանյան, Ներսարի։ Don't believe me, just watch. Hey, don't believe me, just watch. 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 Yeah, yeah, yeah. Oh.
Բարի երեկո։ Բարև ձեզ։ Բարի գալուստ ներս, շատ շնորհակալ եմ ձեզ տեսնել ներսում, պարոն Ալեքսանդրյան, ո՞նց եք։ Լավ, շնորհակալ եմ, դուք ո՞նց եք։ Շատ լավ եմ, իսկապես շատ ուրախ եմ, որ ներսում եք։ Մինչ զրույցը սկսել է, ուզում եմ իմանալ, թե ինչ ենք միասին վայելելու, անպայման պետք է Արարատի հիմքով։ Մի ֆանտաստիկ բան մեզ Ստեփանն առաջարկի։ Այսօր պատրաստել եմ շատ համեղ կոկտեյլ, որը կոչվում է Lollipop, Արարատ Coffee-ի հիմքով, իր մեջ արքայ խնձորը, աղի կարամել, խոտաբույսեր, կիտրոնի հյութ, շատ հետաքրքիր կոկտեյլ է, 2 րոպեց մոտեցնեմ։ Ֆանտաստիկ, մենք սպասում ենք քեզ Ստեփան։ Իմ ամենասիրելի կոկտեյլն է, պարոն Ալեքսանդրյան, Ստեփանի ձեռքերը, այո, տեսեք։ Մենք սպասում ենք, ուրեմն։ Պարոն Ալեքսանդրյան, Նյումեքն արդեն 5 տարեկան է։ Սա կայացած հրատարակությունը եւ արդեն մի քանի ամիս է, ինչ դուք ունեք նոր հասցե։ Ինչ կասեք, ասենք նոր հասցեն երիտասարդ գրողները առավոտյան հերթ կանգնեն դրան մոտ, թե չէ։ Համեցեք, Ավետադոն 4/3 դես կենտրոն 3-ը։ Սպասում ենք վաղն առավոտյան։ Այո, ոչ թե խնդիր։ 5 տարիներ, 5 ֆանտաստիկ տարիներ, որոնց մասին մենք պիտի խոսենք ու անցնենք բոլոր տարիներով, բայց ասեմ, որ Նյումեգը դարձյալ շարունակում է, հա, արտասահմանյան լուրջ գրականության թարգմանության եւ տարածման գործնանելը, տարածողը լինելը, եւ ուզում եմ սկսենք անցյալ տարվա 23 թվականի վերլուծությունից։ Ինչ լավ բան կար, ինչ լավ բաներ արվեցին եւ ինչը չհաջողվեց 23-ին իրագործել։ Նախ առաջինը գրքերի քանակով մենք մոտ 28% աճ ունեցանք 22-ի համեմատ։ Այդ մեր համար շոշափելի ցուցանիշ է։ Հաշվի առնելով նաև այն, որ 23-ը բավականաչափ տեկտոնական եւ անկանխատեսելի տարի էր։ Երկրորդը, ինչ մեզ հաջողվեց, մենք շատ սկեպտիկ ենք մոտենում հայ գրողներին, հատկապես գեղարվեստական գրականություն գրողներին, բայց կարողացանք ունենալ մի քանի բեսսելլերներ, որոնք որ գրավեցին ընթերցողի սիրտը, ու նաև կարողացանք ներկայացնել նաև հայ գրողների, որոնք գրում են ոչ գեղարվեստական ժանրում, այսինքն դրանք գիտահանրամատչելի գրքեր են, հուշագրություններ են, որոնք եւ հետաքրքիր են, եւ լավ կարդացվող են, եւ նաեւ օգտակար։ Եվ փաստորեն մենք կարող ենք ասել, որ նույնիսկ շատ ծանր տարին հաշվի առնելով ու քաոտիկ իրադարձությունների շարունակական բնույթը, միևնույնն է, Նյումեգը կարողացավ ճեղքել այդ անդունդը ու մեկ նիշ բարձրացնել իրս մեկ։ Սովորաբար երբ ստրեսը լինում կամ անորոշություն, օրինակ ստրեսից մարդիկ ուտում են կամ ստրեսից մարդիկ չեն ուտում, մենք ստրեսից աշխատում ենք։ Հրաշալի։ Պետք է միանշանակ ծափարել, եւ ես շատ կուզեմ, որ մենք բոլորս հայերս կարողանանք իսկապես ստրեսին հակադարձել այդպես, որովհետև վերջին տարիներին ամեն դեպքում ստրեսը մեր կյանքում ստաբիլ երևույթ է դարձել։ Ես կարծում եմ, որ լավագույն բաղադրատոմսը աշխատանքն է։ Այո, միանշանակ։ Եվ նախորդ տարվան անդրադառնալով նորից պարոն Ալեքսանդրյան, 23 թվականը նաև շատ ակտիվ է շրջագայությունների առումով, եղել է տարբեր գրքի փառատոններում, միջազգային փառատոններում, ուզեմ մեզ պատմեք նաև այդ անցյալ տարի։ Առաջին անգամ ես եղա Թուրինում, Թուրինի միջազգային փառատոնին, ամենավառ տպավորությունը դա իտալացի հրատարակիչների հետ հանդիպումներ, որովհետև գալիս էին, նստում էին, սկսում էին իտալերեն խոսել, ու հետո ոնց դուք չգիտեք իտալերեն, ու հետո շատ ներողություն էի քրտում։ Պոկո, պոկո, գրացի, գրացիա, միաստոպ։ Բարի գալուստ ներս։ Շնորհակալ եմ, բարով տեսանք։ Նորանա հաջողություններ 24-ին։ Շատ լավ։ Պոկո, պոկո։ Եվ իհարկե բավականաչափ երկարատև մոտ 2 շաբաթ ուղևորություն ունեցա Ֆրանկֆուրտ, որտեղ որ էլի անսպասելի լիքը հանդիպումներ եղա, օրինակ բուլղարացի գրող Բուկերի մրցանակակիր Գեորգի Գոսպոդինովը Ֆրանկֆուրտի գրքի տոնավաճառին ինձ տեսավ, ասեց. Իմ հայ հրատարակիչը, նոր գիրքը ստպելու ես թե ոչ, ես մտածում եմ իմ հետ չի, հետո պարզվեց ինձ գիտի, որտեղ ստացվեց այնպես, որ մենք միասին շփվել էինք Instagram-ում, հետո հանդիպեցի օրինակ Alex Michaelidis-ի հետ, որովհետև իր նոր գիրքը, որը Նյումեգը արդեն հանել է շուկա, արդեն ձեռք էինք բերել, եւ շատ կարևոր է նաեւ Alex-ի հետ զրուցել այն մասին, թե ինչ պլաններ ունի, արդյոք ցանկանում է գալ Հայաստան, թե ոչ։ Michaelidis-ի գիրքն էր, որ հենց նույն օրը եւ եղավ համաշխարհային գիրքը, լույս տեսավ եւ նաեւ Հայաստանում։ Այո, այդ գրական, ես որ իմացա դրա մասին, պարոն Ալեքսանդրյան, ինձ մոտ շոկ էր իրականում, ես հիշում եմ դեկտեմբեր ամսին, 19-ին դեկտեմբեր
ընկերների New Meg-ի փակ երեկոներ, որին ես եւս հավանեցի, այն շնորհակալ եմ դրա համար։ Շնորհակալ եմ, որ մասնակցեցի։ Այդ երեկոյի ընթացքում ես իմացա, որ պիտի նման բան լինի։ Ինձ համար դա շոկային բացահայտում էր, այդ ոնց է արվում այդ process-ը։ Էս մի հատ մեծ համակարգա ենթադրում եմ, որ այդ անուն չարվի։ Այո, բայց ամեն ինչ սկսվում է ցանկությունից։ Երբ որ դու ցանկանում ես լինել համաշխարհային գրական քարտեզի վրա, դրանից հետո արդեն սկսվում է աշխատանքը։ Ես անընդհատ կապի մեջ եմ Michael Lidis-ի գրական գործակալի հետ եւ ասում եմ, ինչ արես նոր վեբ պետք է գրի։ Դեռ գրում եմ, ինչ արես նոր վեբ պետք է գրի եւ գարունը մենք արդեն ստացանք վեբը։ Հետո արդեն պայմանավորվեցինք, որ վեբը պետք է թարգմանվի։ Հետո արդեն պայմանավորվեցինք, որ առաջին անգամ հայերեն թարգմանությունը պետք է զուգահեռ լինի նույն օրը, ինչ անգլերեն բնօրինակը։ Ինչի համար է կարևոր, որովհետև որ նաև ցույց տանք մեր գրական ամբիցիաները, որ կարդանք աշխարհի հետ միասին, լինենք աշխարհի զարգերակի հետ միասին, ու ի դեպ դա մի բան է, որը մենք փորձարկեցինք հասկանալու համար, թե մեր գրաշուկան ինչ մկաններ ունի։ Բացարձակ բեսսելերը, քանի օրում կարող է վաճառվել 1000 օրինակ, մենք սպասում ենք հիմա զեկույցներին գրախանութներից, տեսնենք թե ինչպիսի արդյունքներ են գրել։ Նաև կարող ենք փաստել, որ ամբողջ աշխարհում, չէ, կոնկրետ բուրոր առաջացած միանշանակ, որովհետև եւ ըստ New York Times-ի, Washington Post-ի եւ նույնիսկ Goodreads-ի ցասում վեպը ամենասպասված թրիլերն է 2024-ը, այսինքն այդ նույն ակնկալիքները ունեն նաև մյուս հրատարակիչները։ Հրաշալի է։ Եվ շարունակելով խոսել 23 թվականից, կուզեմ նաև առանձնացնել, թե 23 թվականին ովքեր եղան New Meg-ի բացահայտումները։ Wow, Սուսանա Հարությունյանի վեպը, Անդրանիկի վերջին ձին, որը բացառիկ մանրակրկիտությամբ նկարագրում է մի սերնդի պատմություն սկսած 1910-ական թվականներից։ Հիմա ինձ դժվար է ասել, եղան ոչ թե բացահայտումներ, այլ աշխատած բանաձևեր։ Օրինակ մենք շուկա հանեցինք Կարեն Մակնամոսի «Մեզնից մեկը ստում է» թրիլերը, որի հիմա վրա Netflix-ում կա նաև շոու, եւ այդ առումով ապացուցվեց բանաձևը։ Եթե լավ գիրք է, ունի էկրանավորում, անպայման կվաճառվի։ Նա կամար դարձավ բեսսելեր։ Հրաշալի։ Եվ նաև նախորդ տարի, հա, 23 թվականին New Meg-ը Ազնավուրի հիմնադրամի հետ միասին հայերեն բովանդակությամբ տվեց Ազնավուրի մի քանի երկեր եւս հայաստանակությանը։ Ուզում եմ հիշենք նաև այդ համագործակցության մասին եւ կուզեմ նշեք, արդյոք այս նախաձեռնությունը շարունակություն ունենալու է թե ոչ։ Ես ճիշտ ասած մի քիչ ձեռնպակ կմնայի այս պայմանությամբ ասել, թե կշարունակվի թե ոչ։ Ինչպես գիտեք, այս տարի մայիսին լրանում է Ազնավուրի ծննդյան 100-ամյակը։ New Meg-ի վրա կա մեծ պատասխանատու գործ տպագրել նրա երկրի ամբողջ ժողովածուն, որը արդեն թարգմանված է մաս-մաս, հիմա արդեն երկու գեղեցիկ հատորով։ Բայց նաև կա ցանկություն այս տարի նորովի ներկայացնել Ազնավուրի տերևս Հայաստանում հայտի ամենակարևոր երկը, քեզ համար Հայաստանը։ Ես ասեմ, որ այդ երկը 1980-ականներին հայ էստրադայի աստղերը, Էլվինա Մակարյանը, Սուզան Մարկարյանը եւ մնացածը կատարել են Ֆրանսիայի հեռուստատեսությունում Ազնավուրի ծննդյան օրը եւ այսպես կոչված կես ոդքի վրա։ Դրանից հետո մենք չունենք լավ ձայնագրություն եւ աստված այս տարի կարողանանք գործընկերներ գտնել, որը դա հնարավոր լինի անել։ Մեր ցանկությունն է, որ այդ նախագծում ներգրաված լինեն նաեւ հայազգի ֆրանսիացի երգիչները, Էլեն Սեգարան, Պատրիկ Ֆիորին եւ մնացածը։ Հրաշալի եւ հուսանք այո, որ նախաձեռնությունը կկայանա եւ անցնենք New Meg փառատոններին։ Պարոն Ալեքսանյան, նախ սկզբից ասեք, ինչպես անցավ ամառային փառատոնը եւ հետո խոսենք զմերային փառատոնից, որը տեղի կունենա փետրվարի 10-ին։ Ամառայինը շատ լավ անցավ։ Մենք միշտ անցկացում ենք Գերազայգում, դա մի քանի վայրերում է տեղի ունենում միաժամանակ, ինքը այսպես կոչված Ֆրանկֆուրտյան փառատոնի տեղայնացված մինի տարբերակն է, այսինքն ամբողջ մասը հետեւյալն է, որպեսզի մարդը գա եւ չձանձրանա։ Վերադառնալով արդեն գալով փետրվարի 10-ին դվինում սպասվող ձմեռային փառատոնին, ներսես մի սկզբունք կա, որը որ մենք որթեգրել ենք հենց սկզբից։ Երբ որ մենք սկսում ենք New Meg-ը որպես հրատարակչություն, մենք պայմանավորվեցինք մեր խմբագրությունում, որ մենք կտպենք գրքեր, որոնք մենք կգնեինք, եթե տեսնեին գրախանություն։ Այսինքն մենք կտպենք գրքեր հենց մեր համար, մեր հետաքրքրության համար։ Չենք տպի գիրք, որովհետև ինչ-որ մեկի ինկերն է, ծանոթն է կամ փող է տալիս, այլ գրքեր, որոնք որ կուզենայինք ունենալ մեր գրադարանում։ Շատ լավ ռազմավարություն է։ Այո, որ ազնիվ լինես քեզ, եթե նույնիսկ այդ գիրքը չի վաճառվում, դու գիտես, որ գուցե իր ընթերցողը
չի գտել կամ գուցե ժամանակը չէր։ Եղել են դեպքեր, օրինակ մենք տպագրեցինք Նեյմարի մասին գիրք Լուկա Կայոլի, որը առաջի 2 տարում չէր վաճառվում։ Հետո ստացվեց այնպես, որ Նեյմարը խելքը գլուխը հավաքեց, սկսեց լավ խաղալ, գիրքը վաճառվեց։ Այսինքն չենք սխալվել ընտրության մեջ, ժամանակի մեջ էինք։ Բայց այստեղ գիտեք ինչն է ինձ հետ ակի, պարոն Ալեքսանդր, ամեն դեպքում դուք եւ Նյումեգի թիմը մարտիկ են, ովքեր ընթերցասեր են մարտիկ, ովքեր ունեն շատ լուրջ պատմություն հա քաղաքացիական մեջ, եւ արդյոք ռիսկային չէ մի քիչ ձեր նախասիրությամբ ընտրել գիրք, որը պիտի գնի ուղղակի սովորական ընթերցողը, ով քաղաքացիական մեջ այդքան խորացած չի, մի խոսքով իր նախասիրությունները միգուցե ուրիշ կլինեն գիրք գնելիս։ Ես դուք մոռանում եք, որ մենք ունենք շատ երկար եւ տևական հերթատեսային բեքգրաունդ։ Այսինքն հասնենք հաջորդ հարցի։ Ինչի համար եմ ասում։ Մեր ճաշակը բավականաչափ պապսա է։ Ահա, հասկացա։ Եվ այնպես որ Նյումեգի բոլոր գրքերն են ինտելեկտուալ։ Մենք նաև գիտենք թե մոտավորապես թե ինչ կհետաքրքրի երիտասարդներին կամ մեծերին, ու նաև թե ինչ է կարող ենք լավ մարքեթինգի շնորհիվ հետաքրքրացնել մարդկանց։ Ես հասկանում եմ դուք ինչ եք, ինչ նկատի ունեք, այսինքն կարդալուց դու արդեն դառնում ես ավելի նուրբ հիմք ունեցող, որը որ շատ հաճախ հնարավոր է հասու չլինի, դրա համար իհարկե կան ցուցակներ, բեսելերի ցանկներ եւ պոտենցիալ բեսելերներ, որոնք որ քեզ օգնության են գալիս, հա։ Ուզուր արինտերներից դուրս չեն թողում։ Հասկացա։ Վերադառնալով փառատոնին, պարոն Ալեքսանդրյան, նախ եթե կարող ենք բացել փակագծերը, ինչը սպասվում փետրվարի 10-ին մարդկանց։ Այո, ինչպես ես ասացի, երբ որ մենք տպում ենք գրքեր, մենք տպում ենք մեր համար։ Նույնը եղավ փառատոնի դեպքում, երբ որ մենք հասկացանք, որ մեր փառատոնները մեր համար է դառնում կանխատեսելի, եւ որոշեցինք այս տարվանից փոխել փառատոնի գլխավոր փիլիսոփայությունը։ Եթե մինչեւ հիմա մեր փառատոնները գրքի փառատոն էին, ապա հիմա դրանք ժամանակակից արվեստների փառատոն են։ Դա գլխի վայր շրջում է ամբողջ օրակարգը, փոխում է մոտեցումը փառատոնի նկատմամբ, ինքը դառնում է ավելի ներառական, ավելի սպասարկում է հանրության լայն շերտերի, եւ անշուշտ կլինեն գրքերի շնորհանդեսներ, որոնք կլինեն, բայց բացի դրանից օրինակ կլինեն բավականաչափ հագեցած երաժշտական համար։ Հերթատեսողները չգիտեմ, բայց Ներսես Ավետիսյանը հանդես կգա Սուրտոր դժոխքու մոնոներկայացմամբ։ Ներսես, շնորհակալ եմ մասնակցելու համար, իդեպ մուտքը ազատ է։ Բայց նաեւ բացի դրանից կլինեն այլ բաներ, օրինակի համար Արթուր Չապարյանը հանդես կգա ստենդափով։ Պետք է ծափա, ես պիտի ծափա արեմ անպայման։ Հրաշալի ընտրություն։ Բացի դրանից Rearrange-ի Նարեկ Ամիրխանյանը կենթանի պոդքասթ կկազմակերպի արհեստական բադականության մասին, եւ դա վերաբերում է, այսինքն կոնցեպտը վերաբերում է ոչ միայն բեմին, այլև բեմից դուրս։ Օրինակ, եթե հետաքրքրված եք նուրի քանդակներով եւ նկարկատավներով, կլինի նուրի ցուցադրությունը եւ նաեւ կլինի նուրի Ֆլորենցիայի Բիենալեում հաղթած ճանճը, հայտնի ճանճը, հա, մենք կտեսնենք այդ ճանճը։ Այո, ֆանտաստիկ։ Ընդ որում մենք հազիվ ենք հասցրել հենց փետրվարի 10-ին, որովհետև 11-ին նուրը մեկնում է ու կտավ դեր շատերը իր հետ տանում է։ Գիշերը պետք է բոլորով այդ օգնենք նուրին, որ հավաքեն։ Սա դեռ այն հատվածն է, ներսես, որը որ հաստատված է։ Կան բաներ, որոնք որ բանակցությունների փուլում են, բայց գլոբալ առումով, օրինակ կա Իլիա Վարդանյան, Մոսկվայա բնակ այլընտրանքային նկարիչ, իլյուստրատոր, որը հենց տեղում ներկայացնելու է իր ինստալացիաներից մեկը, օգտագործելու է էկրաններ, համակարգիչներ, քանդակներ եւ մի ամբողջ անկյուն Իլյան է զբաղեցնելու։ Բացի դրանից, մեծ էկրանների վրա լինելու է NFT ցուցահանդես։ Այսինքն ընդմիջումներում մենք նաեւ նայելու ենք մեր արտիստների կատարած թվային աշխատանքները։ Մշակութային շոկի է ենթարկվելու մի խոսքով մարտը այդտեղ։ Ես կասեի, որ ավելի շատ գեր հագեցած ծրագրով է լինելու։ Հրաշալի։ Մի առաջանալ սպասում ենք փետրվարի 10-ին Սրտատրոփ Նյումեգի Ձմեռային Ֆեստին, ու ես գիտեմ, պարոն Ալեքսանդրյան, որ առասարկ փառատոներին շատ գրքեր են վաճառվում, հա։ Այո։ Ինչի մասին, ի՞նչ թվի մասին ենք մենք խոսում հիմա։ Նայած մենք սկսել ենք առաջի փառատոնից, երբ որ վաճառում էինք 800 գիրք մեկ օրում, մեր փառատոնները մեկ օրյա են։ Եվ եղել է իհարկե ռեկորդ 2000-2500, դա առանձին վերցած մեկ հրատարակության համար բավականաչափ շոշափելի է, մեծ թիվ է, եւ ուրախալի է, որ օրինակ մարտիկ կան, ես շատ երկար ժամանակ անցկացում եմ հենց այդ գրքի տոնավաճառի մոտ, տաղավարի մոտ, ինչի համար, որովհետեւ ընթերցողներից դու ստանում ես առաջի ֆիդբեքը։ Իհարկե ամենահաճելին հետեւյալն է, երբ որ գալիս են մարտիկ հստակ ցուցակով,
մենք ունենք ընթերցողներ, օրինակ ուսանողներ կամ աշակերտներ, որոնք գալիս են ծնողների կամ տատիկ-պապիկի հետ ցուցակով, վերցում են գրքերը, կազմակերպված մի 7-8 հատ, որտեղ գիտեմ որ զախ չէ։ Գնում են ու գնում են։ Հրաշալի։ Նոր տարում 24 թվականին ինչ նոր համագործակցություններ ունի Նյումեգը։ Մենք մի քանի բաներ կա, որ ուզում ենք այս տարի աշխատացնենք, դրա հիմնական փիլիսոփայությունը հետևյալն է, որ Նյումեգը այլևս ուղղակի հրատարակչություն չի, այսինքն ինքը եւ կոնտենտ արտադրող է, եւ միջոցառումներ կազմակերպող, եւ նաեւ վայրը, որտեղ դու գալիս ես ոգեշնչելու, ոգեշնչվելու, սովորելու եւ սովորեցնելու համար։ Եվ առաջին ապրանքը, որի մասին կուզեի խոսեի, դա այսպես կոչված վերապատրաստման կենտրոնն է, որը կոչվելու է Նյումեգ Ակադեմիա։ Ակադեմիան նախատեսված է, այսօրվա տրեյնինգները սովորաբար նախատեսված են ուսանողների համար։ Եվ քիչ կան վերապատրաստման կուրսեր, որոնք նախատեսված են 25-ից 45 տարեկան միջին եւ բարձր ուղեկի պրոֆեսիոնալների համար։ Մենք ցանկանում ենք նրանց առաջարկել ոչ այնքան գիտելիք, որքան հմտություն, որպեսզի նրանք կարողանան դա օգտագործել իրենց ամենօրյա կյանքում։ Բնականաբար կուրսերը լինելու են շատ հագեցած, կարճ, որպեսզի չձանձրացնենք, եւ երկրորդ բանը, որը որ դա իմ երազանքն է, ի վերջո անել կուրսեր, որոնք զարգացնում են երևակայությունը եւ հետաքրքրությունները։ Օրինակի համար ես հիշում եմ, որ ես ինքս Պետերբուրգում մասնակցել եմ կուրսի, որը կոչվում էր Հասկանալով Գաուդիի Բարսելոնան։ Մարդիկ վճարել են, ես վճարել եմ, որպեսզի գնամ, հասկանամ, թե ինչպես այդ ճարտարապետը պատկերացրել Բարսելոնան եւ ինչ է դա իրենից ներկայացնում։ Ես կուզենայի, որ Նյումեգ Ակադեմիայում հենց այդպիսի կուրսեր լինեին։ Օրինակի համար մենք հիմա բանակցում ենք ճարտարապետության տեսաբան Կարեն Բալյանի հետ, որպեսզի ինքը հատուկ կուրս անի եւ բացատրի, որն է հայկական ճարտարապետության պոստմոդեռնիզմը։ Եվ ինչպես ստացվեց այդ ֆենոմենը, որ 1970-ականներին մենք ունեցանք այդքան տաղանդավոր եւ այդքան ճաշակով, այդքան տեսլական ունեցող ճարտարապետներ։ Եւ ուր ենք հիմա։ Այդ դա արդեն ուրիշ վերապատրաստում։ Դրան էլ առադարնենք, որ իսկապես ես ապշում եմ տեսնելով 20-րդ դարում, թե մենք ինչ ենք կարել իրականում։ Ես անձամբ օրինակ նաև շատ ոգևորված եմ դրանցով, այդ կուրսերով, ու վստահ եմ, որ այդտեղ ինձ եւս հետաքրքրող հարցեր շատ լինելու են, հենց նաև մասնագիտական ու փնտրտուկների առումով։ Ես հուսով եմ, որ ակադեմիան կծառայի իր նպատակին, իսկ նպատակը հետեւյալն է։ Մենք երբեմն մեր աշխատանքային տեմպի մեջ, ռուտինայի մեջ կորցնում ենք ամենակարևորը՝ ոգևորվածությունը։ Եվ երկրորդը, իհարկե, բոլորը քարոզում են, որ պետք է սովորել ամբողջ կյանքի ընթացքում, բայց չեն ասում ամենագլխավոր հարցի պատասխանը՝ երբ։ Երբ որ դու 12-14 ժամ աշխատում ես, դու ուղղակի ֆիզիկապես ժամանակ չես ունենում։ Ակադեմիան հենց այդ խիտ, օգտակար եւ հենց երիտասարդ պրոֆեսիոնալներին օգնելու տեղ է։ Երկրորդ բանը, որ մենք այս տարի ուզում ենք անպայման անել, դա իհարկե առանց շատ այնց հեռու գնալու, դա ոդքասթներն են։ Ցավոք սրտի, մեր մոտ ոդքասթի ընկալումը մի քիչ փոխվել է։ Հիմա յուրաքանչյուր մեկը, ով հարցազրույց է վերցնում, անունը դնում է ոդքասթ։ Մինչդեռ ոդքասթը դա ձայնագրված ռադիո հաղորդումն է, սովորաբար ոդքասթները լինում են մոնո, այսինքն մեկ մարդ խոսում է։ Մենք ուզում ենք որոշակի առումով վերադարձնել ժանրը իր ակունքներին եւ ունենք 5 հեղինակներ, որոնք շատ տարբեր են իրենց թեմաներով, բայց որոնք հետաքրքիր են եւ որոնք մոտ 10 րոպեի ընթացքում կխոսեմ բաներից, որոնք որ կարծում եմ կհետաքրքրեն մեր ընթերցողներին։ Եվ երրորդ քրոնոն հրաշալի է հաշվարկված իրականում ասեմ, ես որպես մարտով սովորություն ունեմ միշտ պիտի խոսի ինձ մոտ, ու ես նաև հենց միշտ դինեմ պոդքասթներ։ Ժամ 30 րոպե, ես նայում եմ անգամ երկուսով, բայց միևնույնն է ժամանակս չի երկում, որ ես ամբողջապես անցալեմ այն ինչ որ տրվում է ինձ այդտեղ, բայց 10 րոպեն այդ ֆանտաստիկ է։ 10 րոպեն նաև այն ժամանակն է, որ երբեմն մենք ծախսում ենք խցանումների մեջ։ Եվ նաև ժամ ու կեսանոց պոդքասթի ժամանակ մենք կստանանք 10 րոպեանոց ինֆորմացիա իրականում շատ դեպքերում։ Այո, այո, միանգամայն ճիշտ եք։ Եվ երրորդ ամենակարևոր ու ծանր, այսպես ասած, հանձնառությունը, որ մենք մեր վրա վերցել ենք, մենք ուզում ենք այս տարի հրավիրել հնարավորին չափ շատ արտասահմանցի հեղինակներ, որոնք որ կգան Հայաստան։ Նախ առաջինը, որովհետև նրանք ճանաչում են Հայաստանը, երկրորդը մեր ընթերցողի համար գրողը միայն հետ մահու չի լինում, կենթանի գրողներ էլ կա, ողջ գրողներ, որոնց կարելի հետ, որոնց գրքերը կարելի է ընթերցել, հարցեր տալ, դրանք
իհարկե հետաքրքիր գրողներ են, որոնք որ նաև կարող են օգտակար լինեն։ Ի դեպ, մենք 2 տարի առաջ կազմակերպեցինք լատվիացի գրողի առաջի այցը Հայաստան, Անդրիս Կալնոզոլցն էր եկել Հայաստան, որը որ Լատվիայում վերջին 5 տարիների ամենահայտնի վեպի ես օրացույցն եմ վեպի հեղինակն է։ Եվ 2023-ին Անդրիսը պատվավոր հյուր է Ֆրանկֆուրտում, որտեղ Անդրիսին հարցնում են դուք հիմա ձեր գիրքը վաճառվում է տարբեր շուկաներում, ինչպես եք դուք զգում ձեր միջազգային ճանաչումը, ինչպես է դա արտահայտվում, ասես, գիտեք, ես այս ընթացքում եղել եմ միայն Հայաստանում, ես գնացի Գյումրի եւ ճանապարհին կորել էի եւ մի հովվից հարցրեցի, կներեք, ճիշտ եմ գնում դեպի Գյումրու հրապարակ, հովիվ ասեց, ես ձեզ տեսել եմ հեռուստացույցով, ոմանք եւ ես իսկապես ինձ զգացի աստղ։ Այդ իմաստով մենք ուզում ենք հրավիրել հնարավորին չափով բազմաշերտ, բազմաժանր։ Բաները շատ են, հա, որտեվ ես հենց այդ հարցն եմ ուզում ձեզ տալ, որ դուք ամենօրյա ռեժիմով շփվում եք ուղղակի շատ մշակութային ֆոնդերի հետ, շատ համաշխարհային գրողների, հրատարակչությունների հետ ու այդ կարկառուն անոնները փաստորեն 24-ին եւս լինելու են Հայաստանում։ Այո, հենց այս օրերին լինելու է Հայաստանում, օրինակ ֆրանսիացի ամենահայտնի քաղաքագետ Ֆրեդերիկ Անսելը։ Ֆրեդերիկ Անսելի հետ ազատությունը վերաբերում է երկրների ուժի կիրառմանը արտաքին քաղաքականության մեջ եւ իր գրքում Արյոցի բաժինը նվիրված է Հայաստանին։ Ֆանտաստիկ գիրք է, որը որ նոր լույսի ներքո է սփռում մեր ռեգիոնում ինչ է կատարվում եւ Անսելը գալու է Հայաստան։ Ֆանտաստիկ։ Ուղղակի։ Այո։ Եվ որ գիրքն է, պարոն Ալեքսանդր, որ պետք է պարտադիր կարդալ եւ այն արդեն կա հայերեն կամ կլինի շուտով։ Օ, շատ է այդպիսիները։ Ես կարծում եմ մտածողության փոփոխության կամ պատմության նարատիվը հասկանալու համար պետք է կարդալ Յուվալ Նոյ Հարարիի Սապիենսը։ Ահա։ Որովհետեւ ինքը նա պատմաբան չէ, նա պատմության պոպուլյարիզատոր է, բայց մյուս կողմից ինքը նոր լույսի ներքո է ներկայացնում այն ինչ որ կա եւ հեղափոխում է մտածողություն։ Հենց այդ պատճառով ես խորհուրդ կտայի Կարթայ Սապիենս, որը 23 թվականից ի վեր մենք արդեն ունենք հայերեն։ Այո, բոլոր 3 գրքերը, որոնցից մեկը այստեղ ձեր գրասեղանին դրված է։ Այո, մեզ մոտ մենք ունենք։ Եվ հիմա կուզեմ, որ դուք թվեք այն 5 top վերնագրերը, որն անհրաժեշտ է միջին ստատիստիկ հային։ Աշխարհ ընկալման համար թե գրագետ լինելու համար։ Միջին ստատիստիկ հային ինչ է պետք։ 5 գիրք, որը պետք է միջին ստատիստիկային, որը կօգնի նրան եւ աշխարհ ընկալման հարցում, եւ մի քիչ ավելի երջանիկ լինելու հարցում, եւ մի քիչ ավելի ինտելեկտուալ։ Գիտեք, եթե ես նույնը տայ ձեզ, ասել 5 ֆիլմ ասեք, հաստատ կդժվարանայի, որովհետեւ Ֆելինիից մինչեւ Մալյան ընդրությունը շատ մեծ է, Սկորսեզեից։ Ես կարող եմ ասել, թե ժամանակակից մարդուն հասկանալու համար, թե ինչ է կատարվում երկրում, երևի պետք է կարդա այնուամենայնիվ Սապիենսը։ Երկրորդը, քանի որ մենք բոլորս տարապում ենք տագնապներով եւ երբեմն տանում ենք քրոնիկ ստրես, ես խորհուրդ կտայի կարդալ Մարկ Մենսոնի գիրքը, որը որ չնայած գրեհիկ վերնագրին, բայց բավականաչափ խելացի գիրք է, որը կոչվում է Թքել ենք բոլորս։ Երրորդը Մեջը գրեք չի, պարոն Ալեքսանդր, ասում եմ քմբագի։ Այսօրվա եթե ցանկանում եք հասկանալ, թե ինչ է կատարվում աշխարհում եւ դավադրությունների տեսությունից ու մնացած բաներ, թե ինչպես է ընդհանրապես աշխարհը աշխատում, Նիլ Ֆերգյուսոնի հրապարակն ու աշտարակը եւ երկու գեղարվեստական գիրք, որը որ հիմա դժվարանում եմ ասել, երևի լրակյաց հիվանդը, որը ուղղակի լավ ժամանց է եւ Ուա, մենք 150 գիրք ունենք, դժվար է ասել եւ լավ, Ազնավոր։ Ազնավոր Հոբելյանն է։ Իրականում պարոն Ալեքսանյան, իմ հարցերն ավարտվեցին, բայց մենք ձեզ այսքանով դեռ բաց չենք թողնելու։ Մենք ունենք մի հատակիր բան, բայց միջ այդ ես ուզում եմ ձեզ եւս մեկ անգամ ասել, շնորհակալ եմ, շնորհակալություն իսկապես շատ։ Ուրախ եմ, որ զրուցեցինք միասին, շատ ուրախ եմ, որ կանյում եք, շատ ուրախ եմ, որ մարդիկ կարող են կարդալ հայերեն գրականություն, այն ինչ որ իրենց հետաքրքրում է, այն ինչ որ բեսթսելլեր է, ես ցնցված եի իսկապես այն մտքից, որ աշխարհում այսօր պիտի լույս տեսնի գիրք, որը ես հիմա կարող եմ առնել ու կարդալ հայերեն, այնքան սպիտակ մարդու զգացողություն է, որ իսկապես ցնցված եի ես դրանից, եւ մեծ հույս ունեմ, որ նաեւ
հայերեն հրատարակչությունը մի օր հաստելու է նրան, որ մենք նաև ունենք մասնագիտական գրականություն, ես ինքս Երևանի թատրոնի կինոպետական ինստիտուտում սովորելիս միշտ ունեցել եմ խնդիր, որ արդեն խիպտի ռուսեր են կարդամ ես, չեմ ուզում, գիտեմ հետելա, դրա օրն էլա գալու, այս ամողջը ասում եմ նրա համար, ասում շնորհակալ եմ ձեզ, նրա համար ինչ-որ անում եք իսկապես ու նվիրում եք մարդկանց հայերեն գրականություն։ Ես եմ շնորհակալ, լավ խոսքերի համար։ Իսկ հիմա կարճ դադար, որից հետո ես ու պարոն Ալեքսանյանը հավատացեք խաղ ենք անելու։ Քիչ հետո Արտակ Ալեքսանյանն ու Ներսես Ավետիսյանը գնդակ են գլորելու։ Ինձ հուշում են, որ գնդակ չի, գնդակներ են, են էլ պինկ-պոնգի գնդակներ։ Մնացեք ներսում, կիմանաք։ Եվ այո, այսօր ես ունեմ հիանալի հյուր եւ նրա հետ մենք խաղալու ենք շատ պարզ խաղ։ Ահա հավքիթի համար նախատեսված տուփ եւ ոնց ասում են յաչեյկա, հա, ժողովրդական լեզվով ու լիքը գնդակ։ Պարոն Ալեքսանյան, ես խաղում եմ դեղիներով, դուք խաղում եք սպիտակով։ Շատ պարզ է, հա, պինկ-պոնկի սկզբունքով ուղակի պետք է այնպես անենք, որ գնդակը հավասարաչափ ընկնի փոսիկների մեջ։ Ով առաջին գիծը լրացրեց, նա էլ հաղթում է։ Պարզ, հեշտ, հարմար ձեզ համար։ Ես հանձնում եմ, դու հաղթեցի։ Չէ, դա չի լինի։ Դա չի լինի, չի։ Ոչ։ Ոչ, ոչ, ոչ։ Հորիզոնական ուղղայաց եւ անկյուններով, ոնց էլ լինի, գիտես։ Ես առաջ արդեն կանոն դա գրեթե անհնար է, ով ավելի շատ լծրեց։ Պարոն Ալեքսանյան, շատ հեշտ է։ Ավելի շատ դեղին կան դու։ Այդպես ամենավերջում տենց կանենք, եթե հանգրց գից չդառնա։ Լավ։ Սկսենք սպիտակը ոնց որ շախմատում որ սկսումա, ստեղել եկեք սպիտակով։ Ահա։ Այս առաջինն է, հա։ Մի հատ էլ եկեք, փորձենք ու չէ, համեցեք, համեցեք ներսից։ Ուհ, ես էլ եմ հետ վերում ու էլ հետ չեմ բերի։ Ահա, ես երաժշտություն էր պետք մեզ։ Օփշի։ Համարյա։ Հրաց։ Ա, գնացել էր։ Ահա։ Գիծը։ Իրան հանգարելով գնում ենք։ Այո։ Համարյա։ Եթե ավարտեմ, պետք է հետո հավաքենք։ Մի բան կանենք։ Հա, լավ, օքեյ։ Կպարտվենք երկուսս, պարոն Ալեքսանյան։ Այո։ Ինչպես ասում են, ընկերովի պարտությունը համարյա հարսանիք է։ Այո, համարյա հաղթանակ է։ Հլա։ Մի հատ նոր գիծ ունեի հազի, պարոն Ալեքսանյան։ Տեսակ գործանկանում անհնար է, քո օքեյ։ Նոր գծեր են բացվում։ Ասեմ շատ դժվար է։ Հեշտ է թվում, բայց դժվար է։ Կիսում ենք գծերը, պարոն Ալեքսանյան, մի խոսքով։ Ահա, գնաց։
Պարոն Ալեքսան, այդ գիծը հլա ազատ է, այդ գիծը հլա ազատ է։ Առաջի գիծն էլ է ազատ, մի րոպե, ես էլ այս գիծը կարող վերցնեմ։ Որը լավ էլի դե։ Թոմնա, այդ լսա ինքը մի տեղ կգնա։ Ուշ մա double yacheka։ Արդեն վարպետորենը հարցին մոտենում, պարոն Ալեքսան։ Լավ էլի, գաժ։ Խաղը համարվում է ավարտված, երբ որ այս գնդակները ավարտվում են, որից հետո հաշվում ենք, այո, սպիտակներն ու դեղինները։ Պարոն Ալեքսան, երկրորդ հարկ եք գցում արդեն։ Այո։ Կենտրոնն են 5 հարգանի տների, այն վերևի տանիքներն են։ Սարյան փողոցի վրա են, այո։ Արա լավ, գաշ։ Լուրջ տա։ Ներսեսի դեղինները ավարտվեցին։ Միացած էր թիմին։ Լուրջ, լուրջ, մի քիչ։ Ես արդեն սցենարիստները հաշվի չէին արել։ Ես արդեն ռեալ չի, պարոն Ալեքսանը։ Հայկական։ Մենք ուղղակի նայել ենք 80 տարբերակ այս խաղի, ու որևէ մեկը երկրորդ հարկ չի հասել։ Էս է աուդիտորիայի։ Հաղթեց ընկերությունը, պարոն Ալեքսանյան։ Շնորհակալություն, բայց մի րոպե։ Այսօր հունվարի 25-ն է եւ այսօր Արտակ Ալեքսանյանի ծննդյան օրն է։ Շնորհավոր, պարոն Ալեքսանյան, շատ շնորհակալ եմ, որ այս շատ կարևոր օրը ժամանակ գտաք ու եկաք ներս, իսկապես շնորհակալ եմ այն ամենի համար, որ մեզ նվիրում եք հայերեն։ Իհարկե, այս փոքրիկ գլոբուսը մեր թիմի կողմից սիմվոլիկ նվեր, մենք իսկապես ուզում ենք, որ դուք գրավեք աշխարհը, մեզ էլ ձեզ հետ տանեք։ Շատ շնորհակալ եմ, շատ զգացված եմ բոլորին, երաժիշտներին անակնկալի համար, եւ ձեզ ներսես։ Ես եմ շնորհակալ ձեզ, պարոն Ալեքսանյան, շնորհակալություն ես մեկ անգամ որ ներսում եք, եւ հիշեցնեմ, որ փետրվարի 10-ին Դվին Մյուզիկ Հոլում ամբողջ օրվա ընթացքում իր ընթերցողին է սպասում New Mac Zimmer-ային փառատոնը, իսկ ցուրտոր դժողքում ներկայացում փառատոնի շրջանակներում ես կխաղամ ձեզ համար հենց Դվին Մյուզիկ Հոլում։ Կարող եք գրքեր ձեռք բերել հետաքրքիր ֆորումների եւ դասախոսությունների մասնակցել եւ իհարկե ներկա լինել նոր գրքերի շնորհանդեսների։ Սիրելի բարեկամներ, այսօրվա ներսարին այսքան էր, մնացեք բարով, կհանդիպենք խաղաղություն բոլորից։ Բարի գիշեր։